Երևանում մայիսի 30-ից 31-ը անցկացվել է Եվրասիական կապիտալի շուկաների միության Confest 2025 30-րդ հոբելյանական միջազգային համաժողովը, որի շրջանակում անցկացվող FIES Champions League մրցանակաբաշխությանն Ամերիաբանկն արժանացել է պարտատոմսերի շուկայում ակտիվության համար տրվող բրոնզե մրցանակին։ Bronze winner is Ameriabank. Congratulations. Մեծ պատիվ է ստանալ այս հեղինակավոր մրցանակը։ Այն ըստ էության պարտատոմսերի շուկայում ակտիվության համար մրցանակ է տարածաշրջանի մակարդակով, ու այն շատ նշանակալի մրցանակ է մեզ համար, ոչ միայն Ամերիաբանկի համար, այլ նաև ինձ թվում է կապիտալի շուկայի համար Հայաստանի և Հայաստանի համար ընդհանրապես, քանի որ առաջին անգամն է, որ ֆեդերացիան մրցանակ է շնորհել հենց հայկական ֆինանսական կազմակերպությանը տարածաշրջանի խոշոր տարբեր մասնակիցների մեջ։ Champions League մրցանակաբաշխության շրջանակում մասնակիցներին տրվում են մրցանակներ երկու անվանակարգում՝ բաժնետոմսերի շուկայում և պարտատոմսերի շուկայում ակտիվության համար։ Երկրորդ անվանակարգում հաղթողների ընտրությունը կատարվում է հիմք ընդունելով վերջիններիս կողմից ապահովվող գործարքների ծավալները, քանակները, բորսայում ակտիվ օրերը, կարգավորող պահանջների պահպանումը և այլն։ Վերլուծվում են թե առաջնային, թե երկրորդային շուկաներում իրականացված գործունեության արդյունքները։ Էլ ավելի ուրախալի էր և մեր համար սենց հպարտության ոնց որ բանը սենց առիթ և հիմք, որ առաջի անգամ հայկական շուկայից Ամերիաբանկը ստացավ այդ մրցանակը։ Այսինքն դուք պատկերացնում եք, որ Ամերիաբանկը մրցում էր, ասենք, նույն Աբու Դաբիի շուկայի հետ, Պարսկաստանի շուկան բավականին զարգացած է, Պարսկաստանի շուկայի հետ, Եգիպտոսի և այլնի, և այլնի։ Եվ այդ շուկաների մեջ ստացավ մրցանակ։ Համաժողովը հյուրընկալել է ոլորտի շուրջ 300 առաջատար մասնագետի եվրասիական երկրների ֆոնդային բորսաներից, կենտրոնական դեպոզիտարիաներից, բանկերից, կարգավորող մարմիններից, ներդրումային ընկերություններից, միջազգային ֆինանսական հաստատություններից և ավելի քան 30 ճանաչված զեկուցողի կապիտալի շուկաների վերաբերյալ բազմազան թեմաների անդրադարձով։ FEAS and the prices we are offering. FEAS-ում ներկայացված են տարբեր երկրներ տարբեր տարածաշրջաններից՝ Արևելյան Եվրոպայից, Կովկասից, Միջին Արևելքից։ Մրցանակների միջոցով բարձրաձայնում ենք հաղթող ընկերությունների մասին։ Այս հարթակն օգնում է մեզ, որ ընկերություններին ավելի լավ ճանաչենք։ Those prices and of our markets. Confest 2025-ի մասնակիցները համաժողովի շրջանակում հնարավորություն ունեցան ուսումնասիրելու ժամանակակից կապիտալի շուկաները ձևավորող վերջին միտումները, մարտահրավերներն ու նորարարությունները։